Մի հատ նայենք սա, հետո խոսենք։ Մեզ շատ կարևոր Պարոն Կարապետյան, այստեղ կա 14 պրոհայկական ուժ եւ մեկ պրոադրբեջանական ուժ, եւ այդ մեկը դու ես, եւ այդ մեկը դու ես, եւ այդ մեկը դու ես։ Ամբողջ բանավեճը ընդամենը 10 վայրկյանում եւ ամեն ինչ ասված է։ Այսօր Նարեկ Կարապետյանը տպավորեց ինձ։ Ես չէի սպասում, ազնիվ խոսք։ Ես գիտեմ, միանգամից տակը սկսելու են գրել, հա, Վարդան Հակոբյանը դառել է ռուսամետ։ Ես ասում եմ, այն ինչ որ կա։ Կեցես, Նարեկ Կարապետյան։ Այն ինչ որ հնարավոր էր, այսօր արվեց, ընդ որում ոչ միայն իր կողմից։ Իսկ ինչ մնում է, որ այնտեղ 14 ուժ կա եւ մենակ ինքն է պրոադրբեջանական, ոչ։ Այնտեղ ինքը ուղղակի մոռացավ նշեց կողքից Շիրիմյան, Բաբաջանյան, Արամ Սարգսյան, դրանք բոլորը նույն աղբակղից են լցված։ Ամեն դեպքում տպավորիչ ես, կեցես, տպավորիչ էր, կեցես Նարեկ։ Եվ մի բան էլ ուշադրություն դարձրեցիք Նիկոլի դեմ։ Էլ առարկում, նայեք։ Նայեք, չէ էլ առարկում, ինքը խնդիր չունի դրա։ Ինքը նույնիսկ անակնկալի չէր եկել։ Ինքը գիտեր դրա մասին։ Դա սա դա է վկայում։